Բարի և ողջունյալ առավոտ, սիրելի հարազատներս։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի անունը քո արքայությունը թող գա, քո կամքը կատարվի երկրի վրա, ոնց որ երկնքում։ Մեր հանապազօրյա հացը տուր մեզ այսօր, և ների մեր մեղքերը, ոնց որ մենք ենք ներում մեր պարտապաններին, ու մի տանի մեզ փորձության, այլ փրկի մեզ չարից, որովհետև քոնն է արքայությունը, զորությունն ու փառքը հավիտյանս հավիտենից։ Տեր Աստված, դու ես Սուրբը, դու ես ամենակարողը, անկրկնելին։ Քեզ ա պատկանում ճշմարիտ թագավորությունը, ու մենք քո թագավորությունն ենք, Տեր, կանչում մեր կյանք, մեր ընտանիք, մեր հարաբերությունների մեջ, ամեն երկիր, ամեն ժողովրդի մեջ քո թագավորությունը։ Թող ամեն մեկիս կյանքում, Տեր ջան, լինի այնպես, ինչպես երկնքում է։ Երկնքում, որտեղ դու ես ամեն ինչի կենտրոնը, որտեղ դու ես թագավորը, որտեղ դու ես Աստվածը։ Երկնքում, որտեղ չկա պառակտություն, որտեղ չկա անարգանք, որտեղ չկա պատերազմ, չկա լկտիություն, երկնքում, որտեղ սրբությունն ա և դու ես, խաղաղություն, ուրախություն, սեր, մենք դա ենք կանչում ամեն մեկիս կյանք։ Տեր, աղոթում ենք, որ դու յուրաքանչյուր մարդու ամենօրյա կարիքները, թե հոգևոր, թե ֆիզիկական հոգաս, Տեր, ով բժշկության կարիք ունի, Տեր ջան, սրտի, մտքի, մարմնի, բժշկես, Տեր, ով հավատքի խորանալու կարիք ունի, հավատքները խորացնես, ով խավարից ազատագրվելու կարիք ունի, Տեր ջան, ազատագրես, գերիներին ազատ արձակես, ով երազում ու փափագում ա Սուրբ Հոգով մկրտվելու, մկրտի, ով երազում ա քեզ հանդիպելու, արի հանդիպման, Տեր, ով ֆինանսական հոգսեր ունի, ով վախերի մեջ ա վաղվա օրվա համար, Տեր ջան, նրանց վախերը ամոքի, նրանց հասի և օգնի, խոնարհին բարձրացնող Աստվածն ես, իսկ մեծամտին խոնարհեցնող Աստվածն ես, մեր սրտերի ցանկությունների հետ աշխատի, Տեր, որ մեր ցանկությունները զատ չլինեն քո կամքից, որ մենք մեր ցանկությունների հետևից վազող մարդիկ չլինենք ու հակառակվենք քեզ, Տեր։ Մեր լեզուների վրա պահակ դիր, Տեր, որ ինքներս մեր մասին չարիք չխոսենք, օգնի մեզ տեսնել մեզ և ուրիշներին քո աչքերով, ողորմած իմ Տեր։ Հիսուսի անունով աղոթեցի, ամեն։ Հիմա անդրադառնանք Թոմաս Ջոնսոնի կռապաշտություն դարերի մեղքը գրքի ընթերցանության ու մեկնաբանության շարունակությանը, մենք վերջին գլխում ենք 8-րդ գլխում և 8-րդ գլուխը հարցեր ու պատասխաններ են։ Այն բոլոր հարցերի, որ մենք գիրքը կարդալու ընթացքում տվել ենք։ Այսօրվա մասը, առաջին մասը ժամանակակից գայթակղությունների մասին է, որպես ամփոփում այդ հարցերի պատասխանները տանք, վերհիշենք և պահենք մեր սրտում, որ դրանք օգտագործենք հեռու մնալու գայթակղություններից ու կռապաշտությունից։ Առաջին հարցը. թվարկեք ժամանակակից հասարակության մեջ հանդիպող սովորական դարձած գայթակղություններից ոմանք։ Պատասխան. ժամանակակից աշխարհում տարածված գայթակղություններից են սոցիալական ցանցերից կախվածությունը, օրինակ Facebook-ը, Instagram-ը, Twitter-ը, TikTok-ը և այլն։ Նյութերի չարաշահումը, ի նկատի ունեմ օրինակ ալկոհոլի չարաշահումը, թմրամիջոցների օգտագործումը, թմրադեղերը,
անգամ ցավազրկող դեղերը, վեյփինգը, ծխախոտը, մարդիկ կան կլեից են, չէ, հոտ առնում այդ կախվածությունը ունեն, այն նման բաներից հաճույք ստանալու կախվածությունը, հարստությունը, գեր ծախսելը, այսինքն անմտածված, իմպուլսիվ, քո կարողությունից դուրս և ոչ անհրաժեշտ գնումներ անելը, անառողջ սնվելու սովորությունները, չափից շատ ուտելն ու խմելը և անառողջ ուտելու սովորությունները, օրինակ, չափից դուրս քաղցրավենիք ես ուտում, շատ չիփս ես ուտում, շատ կոլա ես խմում, վարժություն չես անում, գործը միշտ հետ գցելը, հետաձգելը, ամեն բանա հետաձգում ես, վաղը կանեմ, սա կոչվում է լճացում, կամ հակառակը, աշխատահոլիկությունը, ուշադիր, ոչ թե աշխատասիրությունը, այլ աշխատահոլիկությունը, որ աշխատանքից բացի ուրիշ ոչինչ չես տեսնում, կարող է օրը 20 ժամ աշխատես, օնլայն ֆիզիկական խաղերից կախվածությունը, թե օնլայն, թե ֆիզիկական խաղերից կախվածությունը, ներառյալ ստավկաներ դնելը, ներառյալ ամեն կարգի խաղամոլությունը, էկրանի առաջ չափազանց մեծ ժամանակ անցկացնելը, այսինքն կախվածություն հեռուստացույցից, iPad-ից, սմարթֆոնից, կամպյուտերից և նման բաներից, անազնվությունը, ստախոսությունը, իմպուլսիվ վարքագիծը և անառողջ հարաբերությունները, և սեռական, և այլ անառողջ հարաբերություններ, այս գայթակղություններից յուրաքանչյուրը կարող է խանգարել մարդու թե անձնական և թե հոգևոր աճին։ Երկրորդ հարց. բացատրեք Պողոս առաքյալի ուսմունքը Կողոսացիների 2-րդ գլխի 16-ից 23-ում, այն մասին, որ արտաքին բաները, արտաքին կանոնները անկարող են ու չեն կարող հաղթել մեր ներքին ցանկություններին։ Նախ կարդանք հատվածը. Արդ թող ոչ ոք ձեզ չդատի ուտելու կամ խմելու համար, կամ տոնական օրվա, կամ ամսամուտի, կամ շաբաթը պահելու համար։ Սրանք գալիքի ստվերներն են, բայց մարմինը Քրիստոսինն է։ Ոչ ոք թող ձեզ մրցանակից չզրկի կեղծ խոնարհությամբ և հրեշտակների պաշտամունքով, ներթափանցելով այն բաների մեջ, որ չի տեսել, և անտեղի հպարտանալով իր մարմնական մտքի խոհերով, այդպիսի մեկը չի պահում գլուխը, որից ամբողջ մարմինը հոդերով և խաղերով կապված ու միացած աճում է և Աստված է աճեցնում։ Արդ եթե Քրիստոսի հետ մեռաք և ազատվեցիք այս աշխարհի սկզբունքներից, էլ ինչու եք ապրում այս աշխարհում այսպիսի կանոններով. մի մոտեցիր, մի ճաշակիր, մի դիպիր։ Դրանք բոլորը նախատեսված են գործածվելու ապականության համար, ինչպես մարդկանց կողմից ստեղծված պատվիրաններն ու վարդապետությունները, որոնք արտաքուստ իմաստության կերպարանք ունեն, կամային պաշտամունքով, կեղծ խոնարհությամբ, մարմնի խստակեցությամբ, բայց արժեք չունեն և մարմինը բավարարելուն են ծառայում։ Մի քիչ ինքը բարդ է հնչում, բայց այդքան բարդ չի։ Նախ երբ որ խոսում է ուտելիքի ու խմելիքի մասին, այստեղ խոսքը կուռքերին զոհաբերված մսի ու խմելիքի ուտելու ու խմելու մասին է, ոչ թե ընդհանրական ուտելիքի ու խմելիքի։ Հիմա պատասխանը. Պողոսը բացատրում է, որ արտաքին կանոնները, ինչպիսիք են սննդի սահմանափակումները կամ կրոնական որոշակի օրենքները, պահպանումները դրանց, բավարար չեն գայթակղությունը հաղթահարելու համար։ Այսինքն այն, որ ասում եք մի մոտեցիր, մի ճաշակիր, մի դպիր, էդի բավական չի, որ մարդուն գայթակղությունից հետ պահի, ժամանակավոր կպահի, բայց իր սրտի ցանկությունը չի փոխվի։ Իսկ մենք հասկացել ենք, որ այդ ամենը գալիս է մեր սրտի ցանկություններից։ Այս կանոնները Պողոսն ասում է մարդկային ուսմունքներ են,
մարդու կողմից բստրված բաներ են, որոնք կարող են իմաստուն թվալ, բայց ի վերջո այս բաները անտեսում են կարևոր գործոնը՝ մարդու սրտի ցանկությունները։ Գայթակղությունից իսկական ազատությունը գալիս է Քրիստոսի հետ փոխհարաբերությունների միջոցով, այլ ոչ թե սահմանափակող գործելակերպի միջոցով։ Եթե մարդը Քրիստոսին չի ընդունում, կամ եթե Քրիստոսին ընդունել է, բայց Քրիստոսի հետ հարաբերություն չունի, Քրիստոսից չի սովորում, Քրիստոսի նման չի դառնում, հա, սրտի ցանկությունները, Աստծո ցանկությունները չեն դառնում, մնում են Իրանը, ինչ կանոնել դնես այդ մարդու վրա, ընկնելու է գայթակղության մեջ, որովհետև դա ընդհանրապես գործելակերպ է լինելու։ Հաջորդ հարցը. արդյոք ժամանակակից տեխնոլոգիան, գյուտերը գայթակղության պատճառ են։ Պատասխան. տեխնոլոգիաները, ինչպիսիք են օրինակ սմարթֆոնները, սոցիալական ցանցերը, ինտերնետը եւ այլն, գայթակղություն չեն առաջացնում, այլ ներկայացնում են ցանկությունների դրսևորման նոր ուղիներ ու հնարավորություններ։ Ուրեմն, տեխնոլոգիան, նորությունները, այս գյուտարարությունները իրենք գայթակղություն չեն առաջացնում, բայց իրենք նոր ուղիներ են ու հնարավորություններ են բացում, որ մարդը իր ցանկություններով գայթակղվի։ Օրինակ, սոցիալական ցանցը, Facebook-ը, Instagram-ը, TikTok-ը եւ այլն հնարավորություն են տալիս համեմատության եւ վավերացման փնտրտուքների համար, ինչը կարող է խթանել անձի ուրիշների կողմից ընդունում, հաստատում ստանալու նրա կարիքը։ Հա, TikTok-ը ինքը քեզ չի գայթակղում, բայց քանի որ TikTok-ը նայեցիր, վայ, այս մեկը էս ինչն է հագել, այս մեկը մազերը սենց է անում, այս մեկը, չգիտեմ, մի խոսքով դու սկսում ես քեզ համեմատել, ընկնում ես այդ համեմատության մեջ եւ ուզում ես, որ դու էլ լավը լինես, դու էլ նրա նման լինես, դու էլ այտենց հագնվես, դու էլ մազերդ այտենց սարքես, որպեսի գան քեզ էլ լայքեր դնեն, հա, հաստատում ես ուզում ես, որ քեզ ընտրեն, վավերացնեն քեզ։ Այսինքն TikTok-ը եղավ այդ հնարավորությունը, որտեղ դու քո ցանկությամբ գնացիր, գայթակղվեցիր, բայց TikTok-ը քեզ չգայթակղեց։ Տեխնոլոգիան խթանում է որոշակի գայթակղությունները, բայց չի ստեղծում այդ գայթակղությունները, որտեղ գայթակղությունների հետևում գործում են մարդու ցանկությունները, որ գալիս են մարդու սրտից, այսինքն մարդու ցանկություններն են առաջացնում այդ գայթակղությունները։ Հաջորդ հարցը. որն է գայթակղության աղբյուրը։ Պատասխան. այս գրքում մենք սովորեցինք, որ գայթակղությունները առաջանում են մեր ներսում, բխում են մեր ներսից, մեր սրտերից, մեր ներքին մարդուց, արմատավորված մեր ցանկությունների վրա։ Մեր սրտի ցանկություններն են մեր գայթակղությունների աղբյուրը։ Արտաքին հանգամանքները կարող են գայթակղության հնարավորություններ տալ, բայց դրանք գայթակղության պատճառը չեն։ Երբ մենք ընդունում ենք, որ մեր սիրտն է գայթակղության աղբյուրը, այն կօգնի մեզ հասկանալ, որ գայթակղություններին դիմակայելը ներքին փոփոխություններ է պահանջում եւ ոչ թե արտաքին շտկումներ։ Որտեւ եթե մենք մտածում ենք իմ գայթակղության պատճառը TikTok-ն է եւ ոչ թե իմ սրտի ցանկությունը, մենք նաեւ պատասխանատվությունը մեր վրայից գցում ենք TikTok-ի վրա եւ նրանք, ովքեր TikTok-ն են ստեղծել, ու մենակ TikTok-ի վրա չկենտրոնանանք, ցանկացած բան, սիգարետ ստեղծողն է մեղավոր, ալկոհոլ ստեղծողն է մեղավոր, թմրամիջոց բերողն է մեղավոր, բայց այդ չարիքները կան մեր շուրջ բոլորը, այդ մեր սրտի ցանկություններն են, որ դրդում են, որ գնանք դրանց, որտեղ մենք մեր ցանկությունները չենք ենթարկեցնում Աստծուն վետոյի իրավունք չենք տալիս, որ գործի մեր հետ, աշխատի մեր հետ։ Հաջորդ հարցը. ինչու
Արտաքին կանոնները չեն կարող լուծել գայթակղությունները, այսինքն չեն կարող ազատել մեզ գայթակղություններից։ Ինչու՞։ Պատասխան. արտաքին կանոնները չեն կարող լուծել գայթակղությունը, քանի որ դրանք չեն լուծում գայթակղությունների հիմքում ընկած ցանկությունների հարցը, ցանկություններ, որոնք մարդկանց մղում են մեղքի։ Թեև կանոնները կարող են ժամանակավորապես վերահսկել մարդու վարքագիծը, TikTok-ի հաշիվը փակես, կարող է ժամանակավորապես քո երեխեն, քո ամուսինը, քո կինը, չգիտեմ, ով որա, չգնան TikTok ու չանեն բաներ, որ իրանց մեղքի մեջ է քաշելու։ Ժամանակավորապես կարող ես կտրել գումարը, տնիցդ մաքրես ամեն կարգի ըմպելիք, գինի եւ այլն, որ տանդ անդամը, որ ալկոհոլիկ է դարել, չօգտագործի, կարող է մի ամիս, մի կերպ դիմանա։ Մարդիկ կան որոշում են կայացնում, մի ամսով, երկու ամսով նման բաները մի կերպ դիմանում են, դիետայի պես, բայց հենց դիետան վերջացավ, ուտում ես, անում ես այդ չարիքը ավելին, քան նախկինում ես արել, որովհետև դա արտաքին կանոնն է, արտաքին կանոնը գործում է միայն ժամանակավորապես։ Պետք է սրտի ցանկությունը փոխվի։ Ուրեմն նորից, թեև կանոնները կարող են ժամանակավորապես վերահսկել մարդու վարքագիծը, կանոնները չեն փոխում ու չեն կարող փոխել մարդու սրտի շարժառիթները։ Սա հասկանալն օգնում է մեզ կենտրոնանալ Քրիստոսի միջոցով փոխակերպում փնտրելու վրա, այլ ոչ թե հույսը դնել սահմանափակող գործելակերպերի վրա, որ հաղթես գայթակղությանը։ Գայթակղությանը կարող ենք հաղթել միայն Հիսուս Քրիստոսով։ Այսքանը այսօր։ Վաղը կշարունակենք եւ կխոսենք հարց ու պատասխան, որ մենք ստեղծված ենք Աստծո պատկերով։ Հայր Աստված, աղերսում եմ քեզ Տեր, օգնի այս նրբությունները հասկանալ։ Տեր ջան, որ մոտենանք քեզ, որ գանք եւ խոստովանենք, որ խնդիրներ ունենք Տեր, որ կախվածություններ ունենք, որ մեղքի մեջ ենք Տեր, որ չենք կարողանում ազատվել, դիմենք քո օգնությանը։ Մենք ինքներս չփորձենք առանց քեզ մեզ օգնել, որտեղ դա էլ կլինի ժամանակավոր եւ հետո կգա հիասթափությունը։ Հաղթանակը գալիս է միայն Հիսուս Քրիստոսով Տեր, օգնիր ամեն մեկին հասկանալ եւ օգնիր մեզ Տեր, որ ամեն մեկս մեր կյանքում այն ոլորտում, որտեղ ընկնում ենք, հաղթանակ ունենանք Տեր ջան, որ այդ նույն սարի շուրջը շարունակապես չպտտվենք։ Հիսուսի անունով աղոթեցի։ Ամեն։